cellini ti nasco nel gengivì che mi manchi il cusso se ne me sette ma Երթվում եմ ձեզ հատուկ ձեզ համար ավելացվել է մի քանի տոմս։ Ռեպետ, ուրեմն ասեմ ձեզ, այս է մի հատ տոմսը պապայարը, որ մնացել է, այս 20 տոմս։ Հիմա լարվեց մեծ լավար ու լիվեց տող 20 ու ամենը վատ, ամենը ծանր ու ամենը լավ պահելին, մեկա էր այդ ողկես ու չի թողել, որ հանգարծ ընկճվեն, երվեն, ասլա, իրոք երաց հետ, ես կան մարդ նստած է, ես խոսում եմ ով ինձ խոսում եմ ախոսում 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 եմ